Չեմ հաշվել, չեմ հաշվել, ես նման ստատիստիկա չունեմ։ Պրոֆեսոր Դանելյանին քանի անգամ հարցնես, նույն պատասխանը կլսես, քանի կյանք է փրկել, չի կարող ասել։ Մոսկվայի ամենահայտնի վիրաբույժներից մեկը ծնվել է Արցախում, 90-ականների պատերազմին մասնակցում էր բժշկականի ուսանողի կարգավիճակով։ 2020-ին Շահեն Դանելյանը վիրահատարան մտավ որպես հանրահայտ պրոֆեսոր։ Չեմ եկել, որ գեներալ զգամինց 1000 մարդ են փրկել, 10 սխալ բան է։ Պատերազմը լակմուսի թղթի պես իհայտ բերեց թաքնված խնդիրները նաև առողջապահական համակարգում։ Դրանք լուծելու համար արտասահմանի ամենահայտնի բժիշկները համախմբվել են մեկ հարթակում։ Մասնագետները Երևանում են օգնելու ու սովորեցնելու նպատակով։ Այսպես կոչված շարքը, սերիան, այս կրթական սիմպոզիումների չի կարող լուծել բոլոր հարցերը, բայց հիմնական նպատակներից մեկը հայտնի աշխարհում հայտնի ընդունված եւ շատ էֆեկտիվ պրոտոկոլներ, այսպես կոչված գայդլայները, որոնք կան եւ ցույց են տվել իրենց էֆեկտիվությունը Հայաստանի պարագայում ներդնելն է։ 90-ականների կռիվ նայել էր, Ատոմտեր Գրիգորյանը շեշտում է, աշնանը Արցախում տեսան նոր տեսակի պատերազմ։ Հիմա եղած սխալները ուղղելու, դրանցից դասեր քաղելու ժամանակն է։ Մենք մեծ աշխատանք ունենք դեռ առջևում կատարելու, որ պատրաստ լինենք ոչ միայն պատերազմերին, այլև նաև առօրյա կյանքում։ Հավերժական ազգ հիմնադրամի նախաձեռնությամբ արտասահմանից ժամանած բժիշկները հետազոտում են վիրահատում պրոթեզավորում, հիմա սովորեցնելու փուլն է։ Մենք պարտավոր ենք մեծացնել մի նոր բժիշկների սերունդ, ավելի լավ պատրաստված, որպեսզի ցանկացած ժամանակ, երբ որ ապագա մենք պրոբլեմի առաջ կանգնենք, թե կռիվ, թե չգիտեմ, երկրաշարժ, ստեղի բժիշկները կարողանան լավագույն օգնությունը կատարել միանգամից։ Իրանք բոլորը մեր ոնց որ կոլեգաներն են, որոնց հետ վաղուց մենք համագործակցում ենք, ստեղ փոքր երկիր է, ծավալները փոքր են, ինչ որտեղ ասենք 80-ական ինչ որ ծրագրեր ենք իրականացնում, ինչ որտեղ մեր ընկերներին ստեղից օգնում ենք գան Ռուսաստան սովորելու։ Հայաստանցի գործընկերներին իրենց մասնագիտական փորձը փոխանցելու են եկել նաև ռուս ու լեհ մասնագետները։ Վնասվածքաբանության ու օրթոպեդիայի ոլորտում տասնամյակների փորձ ունեն։ Կարծում են հետպատերազմյան Հայաստանին օգտակար կլինեն։ Եկել ենք աջակցելու, հասկանում ենք ինչ է կատարվել ձեզ հետ։ Մենք այստեղ տեսանք, թե ինչ է պատերազմը, մենք ուզում ենք մեր գիտելիքով ու փորձով օգնել ձեզ։ Կարծում եմ, որ առաջիկա տարիներին կկարողանանք խորացնել մեր գործակցությունը առողջապահական համակարգում։ Ինձ համար կարևոր է այստեղ լինելը, քանի որ իմ պապիկը արմատներով Հայաստանից է։ Այսպիսի համաժողովները և մասնագիտական և համահայկական բնույթ ունեն, սա թույլ կտա մեկ քայլ առաջ գնալ, շեշտում է Արմեն Չարչյանը։ Ամենակարևոր արդյունքը, որ ունենում ենք մեզ այսպիսի համաժողովներից, դա շփումն է, դա գիտելիքի փոխանակումն է, դա փորձի փոխանակումն է, դա վերջին նորություններով փոխանակումն է։ Հայ ու արտասահմանցի մասնագետների առաջին համատեղ սեմինարը նվիրված էր վնասվածքաբանության ու օրթոպեդիային։ Հավերժական ազգ հիմնադրամի հաջորդ միջազգային համաժողովը կկայանա հունիսին։ Այն նվիրված կլինի սրտաբանությանը։ Արփի Մուրադյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։